Ինչա տեղի ունեցել, ըստ էության նորից մարդիկ ասում են, որ ընտրակաշառք է բաժանվել ու Նիկոլ Փաշինյանեն թղթեր են բերել, իմ կարծիքով ամենածանրակշիռ մեղադրանքը դա է, ես կներեք չեմ բանանում, չեմ ուզում են մնացած մեղադրանքների տակ մնացած մեղադրանքներից խոսել, թղթեր են ներկայացրել համապատասխան, որոնց կան մարդկանց անուն ազգանուններ, այդ մարդկանց անուն ազգանուններին համապատասխան ուրեմն բաներ, ուրեմն խնդրում եմ անտիֆեյքում բան արեք, էլի մոդերացրեք, հա, այս մեկնաբանությունները հնարավորինս շատ հանեք, բոլորին ուղարկեք Նիկոլի ծոցը, ինչքան հնարավոր արագ կարա այդ արվի։ Ուրեմն բաժանվել է ընտրակաշառք, որտեղ գրված է, հա, անուններ, ինչքան են ստացել եւ այլն եւ այլն։ Ուրեմն քանի որ Գագիկ Ծառուկյանը չուներ Մանվել, այսինքն չէին կարող Գագիկ Ծառուկյանին Մանվել Գրիգորյանի նման, օրինակ Արեն Մկրտչյանը գնար ու ջեբը տուշոնկա գցեր, Գագիկ Ծառուկյանի նկատմամբ արեցին մեկ ուրիշ բան, այսինքն հանրության շրջանում ինչ որ օդում կախված լուրերը փորձեցին fake փաստաթղթերով ստանալ ու դա տալ բաներին, տալ մարդկանց կերակրել ու ասել խնդրեմ։ Ու քանի որ Նիկոլ Փաշինյանը ստի կեղծիքի ու ընդհանրապես հա այդ բանսարկության արքան է, հիմա էլ կա իր տակ լիքը պետական լծակներ, այս պետական լծակներն օգտագործելով Նիկոլ Փաշինյանը կարողանում է հիմա էլ անել այս սուտը, հա, այսինքն տարածել կեղծ փաստաթուղթ, համաձայն որի փաստաթղթավորված գրված է։ Հիմա եկեք տրամաբանենք, լավ, եկեք պատկերացնենք, որ դուք փող բաժանողն եք, որը գիտեք, որ հանցագործություն է։ Ոնց եք այդ փաստաթղթավորելու։ Այսինքն փաստաթղթավորելու եք այդ որ ինչ անեք։ Փող եք բաժանում ու փաստաթղթավորում եք, որ ինչ անեք։ Ավելի ակնհայտ fake չէր կարա լիներ, այն ինչ որ արել է Նիկոլը այսօր, դրանից ավելի ակնհայտ fake լինել չէր կարող, ուղղակի չէր կարող, բացառվում է։ Ու նման ձևով նորից եմ կրկնում, բոլորիդ նկատմամբ կարան փաստաթղթեր դուրս գան, անգամ պետական բանով, հա, պետական կնիքներով։ Կնիքներն էլ կարան կեղծեն։ Իսկ բոլորիս նկատմամբ ցանկացած պահի կարա լինի ինչ որ մեկը, օրինակ Նիկոլ Փաշինյանը որոշի, որ օրինակի համար Նարեկ Սամսոնյանը գումարներ է վերցրել օրինակի համար, ումից ասեմ, Ռեջեփ Թայիպ Էրդողանից ու այդ գումարներով կատարել է հակահայկական գործողություններ, օրինակ, հա, ու ինքը այդ փաստաթղթերը տա Թուրքիայի բաներով, կնիքներով եւ այլն եւ այլն եւ այլն։ Այսինքն ըստ էության այս մարդկանցից ամեն հնարավոր բան սпасելի է։ Բայց որ այտենց абսուրդ fake կարային անեին, օրինակ ընտրակաշառքի մասով, այդ արդեն վերջն է, հա, նույն Մանվել Գրիգորյանի տուշոնկեքն է։ Գեներալ Մանվելի տուշոնկեքը հիմա fake-երով է եկել։ Ուղղակի թե ինչքան մարդ կհավատա սրան, ես չգիտեմ։ Իրականում իմ կարծիքով այդ fake-երը հիմնավորելու համար այո, նաև կկորզեն ցուցմունքներ տարբեր մարդկանցից։ Բայց ակնհայտ է, որ միայն հիմարը կարար, ակնհայտ է, որ միայն ոնց ասեմ, ախր մենակ աննորմալը կարար, օրինակի համար կեղծիկ բան աներ, օրինակ հանցագործություն աներ, ու այդ հանցագործությունը փաստաթղթավոր էր, երբ որ ոչ մեկ այդ փաստաթղթավորում իրենից չէր պահանջելու։ Փաստաթղթավորել են, մի խոսքով ասել են արի մեզ բռնի, երկրորդ բանը, որ կարելի է ասել այս մասով։ Հարգելի կառավարություն, այդ սրա մասին դուք ժամանակին չգիտեիք, որ այդ մարդու բերած ջուրը խմում էիք, ոնց են ասում հարամ լինի այդ ջուրը, որ խմել եք, այդ որ խմում էիք, հուշագրեր էիք ստորագրում, թե այս ժամանակ ժողովրդին խաբում էիք, հիմա էլ համագործակցում էիք հանցագործի հետ։ Իրականում այս ամեն ինչը ունի մի նշանակություն, ստեղ տեղի է ունենում բացառապես քաղաքական հետապնդում։ Լրացնել քաղաքական հակառակորդին, այն քաղաքական հակառակորդին, որը պատրաստվում է դուրս գալ ու ազատել երկիրը, միանալ երկիրը Իրանից ազատելու պայքարին։ Ըստ էության Բարգավաճ Հայաստանը հայտարարեց, որ ինքը միանում է այդ պայքարին։ Ու հիմա այդ պայքարին միացող ուժին շարքից հանելու ճանապարհը ընտրել են այս ձևը։ Հա, այսինքն իրանք ուրեմն հատուկ այդ կոմենտներում բաներ, վատ մեկնաբանություններ գրողներին եմ ասում։ Ես սովորաբար իմիջը ձեր նման ոչնչություններից փակում եմ, բայց խոստանում եմ, այս լայվից հետո այս գրած բոլոր իրական մարդկանց հատիկ խոստանում եմ բոլոր այս իրական մարդկանց, ովքեր ստեղ իրանց ռեխը շախ կտան, հատիկ ստորացնելու եմ։ Ես սա ամենայն պատասխանատվությամբ խոստանում եմ։ Այ օրինակ Արմեն Զոհրաբյան անունով ինչ որ մեկը, ինչ որ մի հատ տականք լակոտ, այն մյուսը
Խոստանում եմ, եթե տղա եք, ես ձեզ ստորացնելու եմ, այս բանից հետո ես ձեզ ստորացնելու եմ, պարզ ասում եմ։ Մեկնաբանություն, վիրավորական մեկնաբանություն գրողներին ստորացնելու եմ ես այս լայվից հետո, խոստանում եմ անձամբ խոստանում եմ, ու իստից ոչ միտեղ չեք կարալու փախնեք, այսօր չանեմ, վաղը չանեմ, իշխանափոխությունից հետո, այ հենց այս լայվի տակ խոսացածներին տարիքն է կապ չունի, ուզում եմ 90 տարեկան լինի, ստորացնելու եմ իրա տան մեջ, վիրավորական մեկնաբանություններ գրողներին, խոստանում եմ, իր երեխեքի առաջ ստորացնելու եմ, ով որ փորձեց վիրավորել, որևէ ձևով վիրավորական խոսք գրել այս ուղիղ եթերի տակ, անձամբ խոստանում եմ ես, կտենակ ինձ ձեր տան մոտակայքում, այսքանը, ու մնացածին է հորդորում եմ այս ոչնչություններին չպատասխանել, այս ոչնչություններին չպատասխանել, բոլորդ հիշեք իրանց դեմքերը, որտեվ շատ շուտով ես ձեզ իրանց դեմքերը ցույց եմ տալու արդեն համապատասխան գործողությունները արած, որ հասկանան, որ մարդուն վիրավորելը ինչա նշանակում, ոչնչություններ չեք կիսում կարծիքը, ձերներդ կտրեք դուրս եկեք տակից, արա, ձեր ֆեյք աշխատաստողներին էլ ենք վերջում չոքեցնելու, այդ ձեր գրած մեկնաբանությունների համար, ու նորից եմ ասում, տարիք հաշվի չեմ առնելու, պապուստայի մարդել լինի, իրա թորներին եմ ստորացնելու, իրա պապու գրածի համար, ռադ եղեք լայվի տակից ու չնայեք լայվը, այ քեզ բան, արա, իսկակարես դուք մտածում եք, որ հələ դեռ ձեր վախտը բան ա եղել, մնացել ա ձեր վախտը, իդեպ ասեմ, ամեն ֆեյքով գրած վատ բանի համար էլ ես լայվի տակ, Հովանես Մովսիսյանը մի հատ ավել սիլլա է վաստակում, գրեք ֆեյքեր, խոստանում եմ այս խոսքերս իրականություն դարձնել, շատ շուտով, ամեն ֆեյքի գրածի համար Հովանես Մովսիսյանը մի հատ ավել սիլլա է վաստակելու, դե խնդրեմ գրեք հիմա, ես անջատում եմ մեկնաբանությունները, վերջում կարդալու եմ հատիկ ու խոստումներս սկսեմ իրականություն դարձնել, չմոներին նայելը, ուրեմն, սենց, շարունակում եմ հիմա, Այս ամեն ինչն անելուց հետո իրանք մտածում էին, որ սրանով արդարացնելու են, այսինքն Մանվել Գրիգորյանը երկուս են անելու։ Կարալու են մարդկանց մեջ եղած բանը, մարդկանց մեջ եղած այդ կասկածները, ասելու են մարդիկ, արա ճիշտ փաստաթուղթը հրապարակ է, հələ նայեք, տեսեք էսի չա կատարվում ու տենց էդի կարողանալու են նույն ձևով ծախեն տուշոնքի նման ժողովրդի վրա։ Հասկանում եք։ Ու այն ինչ որ իրանք հիմա փորձեցին անել, յուրաքանչյուրի թե տանելու են։ Վաղը կպարզի օրինակի համար Ռոբերտ Քոչարյանը, երբ որ նախագահ ա եղել, ինչ որ մարդիկ ա կերել, փաստաթղթեր կա դրա համար, այդ փաստաթղթավորված ցույց կտան։ Սերժ Սարգսյանը, չգիտեմ, ինքնաթիռների բիզնեսով ա զբաղվել, էլի փաստաթղթեր կան։ Այսինքն մենք գործ ունենք Սուտ Նիկոլի, սուտ փաստաթղթերի հետ։ Ու այն մարդը, ով որ այս փաստաթղթերը կհամարի իրական, այդ մարդը ինքը արժանի է, որ իրա վրա այդպես Մանվելի նման տուշոնկա կարեն, որտեվ էսի սաղիս հետևից է գալու, բոլորիս է անդրադառնալու, այն ինչ որ անում են այս մարդիկ Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչների հետ։ Ուստեղ տանում են, ընդեղ մի խոսքով, հա այս պատգամավորների նկատմամբ այդ բռնությունը։ Ձեզ թվում է, որ սա այդ տուշոնկի նման մարսվելու է, հա։ Ձեզ թվում է լուրջ, որ դուք մարսելու եք օրինակ Նաիրա Զոհրաբյանին պոլերին քարշ տալը, ու ձեզ թվում է մարդիկ դա ընդունելու են, ձեզ թվում է մարդիկ ընդունելու են, որ կարելի է կնոջը կապ չունի, հակառակորդի կինը, պատգամավորը, նախագահը, նախարարը, պոլի վրա քարշ տալ ու որևէ ձևով դա հիմնավորել, ձեզ թվում է, որ այն ինչ որ դուք այսօր անում եք քաղաքացիների նկատմամբ, այն ինչ որ Սերժ Սարգսյանը ձեր նկատմամբ չարեց, ունենալով լրիվ հիմքերը, չարեց Սերժ Սարգսյանը ձեր նկատմամբ, Նիկոլ Փաշինյան, քեզ թվում է, խնդրեմ, Գարիկ ինչյան, Զիբիլեսյանը ինչյան, աղբերս խոստացել եմ քեզ, սպասի, հեսա հերթը քեզ է հասնելու, լավ, եկեք անջատեմ, որ բան չանեմ, հետո կանենք այս մարդկանց հետ։ Ուրեմն ձեզ թվում է, որ սա այն ինչ որ դուք անում եք ձեր նկատմամբ չեն արել, դուք սա մարսելու եք, վաղը մյուս օրը, դուք մարսելու եք այն ինչ որ թույլատրված չի օրենքով ու դուք մարդկանց նկատմամբ անում եք, ուրեմն իմացեք Նիկոլ Փաշինյան եւ Աննա Հակոբյան հատկապես այդ երկուսով ամուսիններով գնում եք Չաուշեսկի ամուսինների ճանապարհով, ցավում եմ ձեզ համար շատ, գնում եք այդ ճանապարհով, հնարավորինս շուտ կանգ առեք, որ վաղը մյուս օրը մեր խիղճը մաքուր լինի,
որ վաղը մյուս օրը մենք վատ չզգանք այն ամեն ինչի համար, ինչ ձեր նկատմամբ արդարացիորեն շատ հնարավոր է, որ անի ժողովուրդը։ Գնում եք այդ ուղղությամբ։ Հիմա մյուս մասին ասեմ, այս բռնությունները չի մոռացվելու, այստեղ ոստիկաններին կոչ ունեմ անելու, այդ համատեքստում կանդրադառնամ։ Իդեպ ասեմ ձեզ, մենք ֆիքսում ենք բոլոր ոստիկաններին հատ առ հատ, ովքեր որ բռնություն են կիրառում, ով որ մեծ հաճույքով ուժ է կիրառում։ Այդ ոստիկաններին ես ասել եմ այն անգամ, ներկայումս եւս մի անգամ է կրկնեմ։ Պինցետով այսենց համազգեստի մեջից հանելու ենք այդ ոստիկաններին ու շպրտենք դուրս համակարգից, որտեղ բռնություն կիրառող ոստիկանը իրավունք չունի, խաղաղ ցուցարարի նկատմամբ բռնություն կիրառող ոստիկանը իրավունք չունի կրի այդ համազգեստը։ Մյուս մասը, ինչ հավանական սցենար ունի Նիկոլ Փաշինյանը, որը որ կարող է անել եւ որից որ պետք է ըստ էության իրենց կամքով խուսափեն, բայց դες ինձ չի թվում, որ իրենք դրանից խուսափելու են։ Իմ խորին համոզմամբ հենց վաղը, եթե ոչ այսօր արտահերտ նիստով Նիկոլ Փաշինյանի ուղակի հրամանով Գագիկ Ծառուկյանին մանդատից զրկելու եւ իր նկատմամբ քրեական հետապնդում սկսելու բանը գործը գլխավոր դատախազը գործով կմտնի ազգային ժողով։ Իհարկե 88 հոգի պլյուս ես կարծում եմ որ նաև Էդմոն Մարուկյանն ինքը կարող է կողմ քվեարկեն, ես չեմ բացառում որ Էդմոն Մարուկյանը այս անգամ էլ կողմ քվեարկի օրինակ Ծառուկյանին մանդատից զրկելուն, կզրկեն մանդատից Գագիկ Ծառուկյանին ու կկալանավորեն։ Ձերբակալել ես մի քիչ առաջ խոսում էի իմ ընկերների հետ իրավաբան, որոնք ասացին որ ձերբակալելու իրավունք չունեն, քանի որ հանցանք գործելու պահին չեն բռնել։ Հետաբար Գագիկ Ծառուկյանին չեն կարող ձերբակալել հիմա իրանք։ Բայց կկալանավորեն գնան այդ ճանապարհով, որովհետև իշխանությունը այլևս հետ ճանապարհ չունի։ Չկա հետ ճանապարհի տեղ գոյություն չունի։ Իշխանությունը պետք է գնա միջև վերջ, որովհետև արդեն բանակցելու բան չկա։ Գագիկ Ծառուկյանը փաստացի հայտարարեց, որ ով որ հետ կանգնի, անբարոյականի տղա է։ Սա հրապարակային թերևս ծանրակշիռ համոզելու ձևն է հայկական իրականության մեջ, որովհետև գիտենք մենք բոլորս, թե ինչ է նշանակում հայ տղայի համար, հայ տղամարդու համար նմանատիպ հայոյանք անելը ու այդ հայոյանքից միանշանակ այդ հայոյանքի տակ մնալու հարց չկա։ Հետևաբար ես չեմ կասկածում, որ Գագիկ Ծառուկյանը միջև վերջ գնալու է, այսինքն այդ հայոյանքից ելնելով չեմ կասկածում, որ Գագիկ Ծառուկյանը գնալ հետադնզատնիա դնելու հա ու Նիկոլ Փաշինյանին էլ այլ բան չի մնալու, քան կալանավորել, պայմանավորվելու ելք չկա։ Այսինքն կա հստակ իրավիճակ, որտեղ պարզից էլ պարզա, թե որ կողմը ինչ ունի, հա։ Այս ընթացքում շարունակվելու է ինֆորմացիոն տերորը։ Պատրաստ եղեք հմեկով տարբեր տեսակի բաներ նայելու, Պետրոսի մոտ տարբեր տեսակի մարդկանց տեսնելու, որոնք որ խոսելու են Գագիկ Ծառուկյանի մարդակեր լինելու մասին, տարբեր փաստաթղթեր են սլիվ արվելու, որոնք որ իրականության հետ կապ չունեն, հիշեք մի բան։ Եկեք պայմանավորվենք, հա։ Այս իշխանությունների կողմից հրապարակված ցանկացած փաստաթուղթ, եթե անգամ տեսնում եք, որ այդ փաստաթուղթը ում որ առնչվում է, ինքը տակը ձեր աչքի առաջ ստորագրում է, եկեք միանգամից դնենք կասկածի տակ դրա իրողությունը, դրա իրական լինելը։ Այս իշխանությունները այլևս որևէ ճիշտ քայլ չեն անելու։ Իրենց արած ցանկացած գործողություն ֆեյքա լինելու, որովհետև իրանք պետք է արդարացնեն քաղաքական բռնաճնշումները դրանով։ Հետևաբար պայմանավորվում ենք այսպես։ Այս ինֆորմացիոն տերորին չպետք է ենթարկվել որևէ ձևով։ Գործի են դրված բոլորը ֆեյքերը, անուղեղ ապուշ ժողովրդի մի հատված, որոնք անուղեղ անասուններ են, չեն հասկանում, որ մարդուն երբ որ հայհոյում են, իրանց գլուխը վերջում ջարդվելու է դրա համար, որտեղ Նիկոլը գնալու է իրանց Facebook-յան էջերը իռեգիստրը ԵՄ-ով արկա տան հասցեները մնալու է բոլորիս մոտ, ու ինչ որ պահի իրանց այցելելու են մարդիկ, որոնք ասելու են անասուն, դու ինձ իմ կարծիքի համար քֆուր էիր տալի, արիստ է, ու չոքերը ջարդելու են տենց մարդկանց։ Ես վստահ եմ, որ կլինեն տենց մարդիկ։ Ամենայն դեպս ես փորձելու եմ խուսափել չոքեր ջարդելուց, բայց հաստատ մի քանիսին այցելելու եմ այդպես։ Այս անասուններին բերելու են ու այս անասուններով փորձելու են ինֆորմացիոն տերորը դարձնել իրականություն։ Դարձնելու են իրականություն, որպեսզի այդ ինֆորմացիոն տերորով փակեն քաղաքական բռնաճնշումների այն այլանդակ կողմերը։ Օրինակ, որևէ մեկի տալ չպետք է հետաքրքրի, որ Նաիրա Զոհրաբյանին բոլի վրա քարշ են տվել, որտեղ հեսա հիմա կդնեն նոր թուղթ։ Խոսա ԱԱԾ-ն հայտարարություն կանի ԱԱԾ-ն։ ԱԱԾ-ն կասի, որ օրինակի համար Գագիկ Ծառուկյանը, չգիտեմ, մի հոտ եղնիկներ է բերել ու այդ եղնիկներին բաժանել է անձնագրեր ու այդ եղնիկները մտել են օրինակի համար Բեզուարյան այծեր կամ օրինակ, հա, կամ չգիտեմ, սպիտակ առյուծներ
որոնք մտել են տարբեր տեղամասեր ու քվեարկել են ԲՀԿ-ի օգտին։ Դրա համար ցույց կտամ ձեզ տեսանյութեր։ Դա կտարածի Ստյոպա Սաֆարյանը։ Դրա մասին կխոսան բոլոր նախարարները, մարզպետները, բոլոր մարզպետների քարտուղարները, քարտուղարուհիները, քարտուղարների սիրուհիները, մարզպետների սիրուհիների օգնականները։ Սա ինֆորմացիոն տերորի մաս է կազմելու։ Ու այդ ինֆորմացիոն տերորը սկսելու է թափվել մեր գլխին շատ շուտով։ Հետևաբար պետք է պատկերացնել այս տրամաբանությունը ու երբեք որևէ պարագայում չտրվել ինֆորմացիոն տերորին։ Ինֆորմացիոն տերորը լինելու է ամբողջությամբ հիմնված ստի ու կեղծիքի վրա։ Վերջում երբ որ կլինի իշխանափոխություն, ես խոստանում եմ իմ ասած յուրաքանչյուր այս խոսքը, որը ըստ էության վերաբերում է նաև նրան, որ բաներ են, լինելու, ստեր են եղել եւ այլն, ես հիմնավորելու եմ փաստերով։ Ես դիմելու եմ բոլոր ծառայություններին, խնդրելու եմ տրամադրել փաստեր, արդյոք ես ճիշտ էի թե սխալ։ Այնպես որ էսա լինելու, պատրաստ եղեք նաև սրան, ու նաև պատրաստ եղեք, այսպես ասեմ, պատրաստ եղեք նրան, որ մեզանից յուրաքանչյուրը կարող է վաղ առավոտը ձերբակալված լինել կամ գիշերը այսօր, կամ ցանկացած պահի, երբ որ դուրս գա այն վայրից, որտեղ ինքը գտնվում է։ Հետևաբար իշխանությունը տոտալ խոճապի մեջ է, անցել է տոտալ հարձակման, սա իրենց համար հռչակել են վերջին կռիվ, ու այս վերջին կռիվ իրանք պետքա տան հնարավորինս բոլոր ուժերով, հնարավորինս բոլոր ուղղություններով, պետքա բռնեն, ձերբակալեն, կալանավորեն հնարավորինս բոլորին։ Կապ չունի, ում կկարողանան, ում չէ, խնդիրը դա չի, խնդիրը նա է, օրինակ կարող են բռնեն, պարզվի գրպանիցս օրինակի համար հանել են Նիկոլ Փաշինյանի ձեռքը ծակած փշալարը, օրինակ, ու դրա համար փաստաթղթեր ցույց տան, թե ինչ տականք եմ ես, որ Նիկոլ Փաշինյանին ծակծկել եմ, ես եղել եմ այն գրանատ կրակողներից, ովքեր որ անցած տարվա ապրիլին եւ այլն, կապ չունի։ Մեզ բոլորիս փորձելու են ցույց տալ հնարավորինս մեծ հրեշ, որ կարողանան արդարացնել իրենց արած սրիկայությունները։ Հետևաբար կոչ եմ անում, հորդորում եմ, խնդրում եմ բոլորիդ պատրաստ լինել այս process-ին, որովհետև այս process-ը վերջնական, մեծ մարտն է, սկսել է մեծ մարտը եւ այդ մեծ մարտում Հայաստանի Հանրապետությունը մենք բոլորս պարտվելու իրավունք չունենք։ Ես կարծում եմ, որ սրանով պարտվելու է Հայաստանի Հանրապետությունը։ Այս մեծ մարտը ունենալու է բազմաթիվ ճակատներ, այդ ճակատներում լինելու են բազմաթիվ փոքր ու մեծ մարտեր, բայց դրանք լինելու են ամբողջությամբ սրա ինչ որ մի հատվածը, այսինքն սրա ինչ որ մի կոմպոնենտը, բաղադրիչը չի լինելու, սա սրանից առանձին չի լինելու, որովհետև Գագիկ Ծառուկյանի քաղաքական հայտնելն է այս մեծ մարտի մի մասը կազմում։ Ինքն այնպես չի, որ սա Գագիկ Ծառուկյանի պայքարն է, այնպես չի, որ այս պայքարը նոր է սկսվել, այնպես չի, որ այս պայքարը ԲՀԿ-ի մտնելուց հետո է ձևավորվել, ոչ, ինքը ընդամենը ուժեղացրել է այդ կռիվը ու այդ կռվի մի մասն է դարել։ Ու հիմա նույն ձևով այս մեծ մարտի մի մասերը հիմա շատ կարևոր ճակատամարտ է գնում, որը որ պետք է հաղթել։ Անցնենք մյուս կետին, ինչ պետք է անենք մենք ստի ու կեղծիքի իշխանության հակառակորդները։ Այսօր օրինակ մենք փորձարկեցինք մի շատ հետաքրքիր մարտավարություն ապակենտրոն պայքարի առաջի ծիլերները, այս վերջի 2 տարվա մեջ, ինչ արեցինք։ Երբ որ ոստիկանությունը կենտրոնացած էր մի վայրում, իսկ ոստիկանական ուժերը գիտենք, որ անսպառ չեն, գիտենք, որ ոստիկանությունը չունի հնարավորություն ամբողջությամբ վերահսկելու քաղաքի, անգամ Երևանի ներսում բոլոր տեղերում տեղի ունեցող իրադարձությունները, մենք մի քանի հնարավոր ուղղություններով փորձեցինք իրականացնել ակցիաներ։ Օրինակ, շատ սպոնտան, իրարից անկախ, օրինակ Արտուր Դանելյանեն գնացին Ամերիկայի դեսպանատան մոտ։ Մենք մի 30-40 մեր կողմնակիցներով գնացինք Եվրոպական միության ներկայացուցչության մոտ, փորձեցինք փոխանցել իրենց համ բովանդակային առումով, համ նաև մարտավարական առումով մենք հասկացանք մի պարզ բան, որ եթե կա process, եթե պետք է անել process, այդ process-ը պետք է լինի ապակենտրոն։ Ոչ թե խուլիգանական, ոնց որ Նիկոլ Փաշինյանն էր անում, ոչ թե մարդկանց վիրավորելով, փողոցներում հայոյանք գոռալով, չգիտեմ, բանի դռներ կոտրելով, անունն ինչ էր, ռադիոյի կամ հատուկ պահպանվող տարածքի դռներ կոտրելով, այլ պետք է լինի շատ հստակ օրենքի, իրավունքի իրացման տրամաբանության մեջ եւ պետք է ունենա հստակ արդյունավետություն։ Դրա համար հիմա ես մի քանի խորհուրդ տամ ուղղակի այն մարդկանց, որոնք որ այս պահին պատկերացնում են այս իրավիճակը, ինչպիսին է այս իրավիճակը։ Ուրեմն նախ եւ առաջ ամենաառաջինը քաղաքական առումով այն քաղաքական ուժը, որը կփորձի որևէ պարագայում, որևէ ձևով վնասել այս պահին ճակատամարտի մեջ գտնվող ուժերից որևէ մեկին, օրինակ
Ինչ-որ մարդիկ դուրս գան, ասեն, «Էս սրանք նախկիններ են», ինչ-որ մարդիկ դուրս գան, ասեն, «Բա խի Նիկոլի հետ դու պայմանագիր կնքել», հա, Գագիկ Ծառուկյանին կամ հակառակային մարդկանց։ Ուրեմն այդ մարդը ամենաառաջի մարդն է, ով որ ջուր է լցնում Նիկոլ Փաշինյանի ջրաղացին, ով որ ջուր է լցնում Հայաստանի Հանրապետության թշնամու ջրաղացին։ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության թշնամին է։ Ու ով որ այս փուլում կսկսի այդ իմ ու քո անել, կսկսի հիշել, որ դուք նախկին եք, կսկսի հիշել, որ այս մարդիկ ժամանակին ջուր են տարել հեղափոխությանը, այդ մարդը կլինի դավաճանի Հայաստանի Հանրապետության թշնամու ջրաղացին ջուր լցնող։ Մենք կորցնում ենք Արցախը, ժողովուրդ։ Մենք կորցրել ենք մեր արտաքին հարաբերությունները բոլոր ուղղություններով։ Մեզ դրսում չեն հարգում։ Մեզ որևէ մեր գործընկեր երկիր, որևէ ռազմավարական դաշնակ, անգամ մեր ռազմավարական դաշնակիցը մեզ չի հարգում։ Մենք խեղկատակների իշխանության պատճառով հասել ենք ստեղ։ Այն մարդիկ, ովքեր կփորձեն այս process-ին վնասել իրենց քաղաքական ամբիցիաների պատճառով, այդ մարդիկ պատմության մեջ գրվելու են Նիկոլ Փաշինյանի, Իլհամ Ալիևի եւ Աննա Հակոբյանի կողքին։ Սա պետքա գիտակցել։ Իսկ այն, որ Աննա Հակոբյանը, Իլհամ Ալիևը ու Նիկոլ Փաշինյանը մի շարքի մեջ են գրվելու, այդտեղ կասկած չկա, ինձ թվում է ոչ մեկի մոտ կասկած չկա։ Մյուս մասը, այսինքն մենք պետքա գնանք ցանցային պայքարի, ամեն մեկը իր հնարավոր բոլոր ձևերով պետքա պարալիզացնել ողջ հանրապետությունը։ Հայաստանի Հանրապետությունում ոստիկանությունը չպետքա հասցնի կատարել Նիկոլ Փաշինյանի ապօրինի հրամանները։ Պետքա անել այն, ինչ որ ինքը անում էր 2018-19 թվականին։ Հավատացնում եմ ձեզ, դա շատ հեշտ է։ Հավատացնում եմ ձեզ, որ դա շատ հնարավոր է։ Պետքա ընդհանրապես հետևել հեղափոխականի ծոցագրպանի գայդին, հա։ Ես կփորձեմ դա պատրաստել, ես կփորձեմ դրանով այդ տեխնիկական բովանդակային առումով հնարավորինս բոլոր ուժերին սպասարկել։ Կլինի գրականության տեսքով, կլինի պրակտիկ որևէ բանի տեսքով։ Մենք պետքա սա անենք, ժողովուրդ ջան։ Մենք պետքա անենք սա, մենք պետքա անենք ապակենտրոն պայքարի մեջ մտնենք, ով ինչ հնարավորություն ունի, պետքա չթողի այդ հնարավորությունը օգտագործելով թույլ չտա, որ Փաշինյան ամուսինները կարողանան Հայաստանը վերածել իրենց կիրթ ընկերոջ երկրի նման երկրի։ Հայաստանը Ադրբեջան չի դառնալու։ Սա մեր առաքելությունն է ու բոլորիս առաքելությունն է։ Ու Հայաստանը պետքա իր մեջ կդզի։ Հայաստանը պետքա ունենա իրական բալանսավորված ու իր շահերից բխող արտաքին քաղաքականություն։ Արցախը երբեք չպետքա լինի Ադրբեջանի կազմում։ Սա է մեր հիմնական մարտավարական ու ռազմավարական հիմնական այդ բարձրությունները, այսպես ասած։ Ինչ շատ հարցնում եմ, լավ, բա որ գակին չեք անելու, բա որ իշխանությունը փոխվի, ինչն է վատ, որ պետքա փոխել, ես պարզ ասում եմ։ Իմ համար կա 3 կարևորագույն հանգամանք, որոնք որ հաջորդ իշխանությունները պետքա իրենց համար դարձնեն այբուբեն։ Առաջին, Հայաստանը չպետքա դառնա Ադրբեջան, այսինքն Նիկոլ Փաշինյանի ու Աննա Հակոբյանի կիրթ ընկերոջ ու մուղամ լսող ընկերուհու երկրին չպետքա վերածվենք։ Հայաստանում չպետքա լինի մտքի տերոր, Հայաստանում չպետքա տերորի ենթարկվեն մարդիկ իրենց կարծիքի համար, սա մեկ։ Երկրորդ, Հայաստանը պետքա ուղղի իր ողնաշարը արտաքին քաղաքական հարաբերություններում։ Արցախը չպետքա լինի Ադրբեջանի կազմում երբեք, անկախ նրանից Զորիկը, Նիկոլը, մեկ էլ Ալիևը դա շատ են ուզում, թե չեն ուզում։ Եվ երրորդ, ամենակարևոր մասը, պետքա հաղթահարել կորոնավիրուսը նորմալ թասիբով իշխանության կողմից։ Այս ժողովուրդը պետքա ապրի, այս ժողովուրդը չպետքա սովից մեռնի։ Այս 3 կարևորագույն ռազմավարական կետերից են կողմ ես չեմ տեսնում հաջորդ իշխանության անելիքներ։ Հետևաբար խնդրում եմ, հիմա բոլորս մի կողմ ենք դնում մեր բոլոր տեսակի ցանկություններն ու մտադրություններն ու պատկերացումները։ Առաջնային կետում ենք պահում, առաջնային դիրքերում ենք պահում Հայաստանի Հանրապետության ապագայի մասին, ապագայի նկատմամբ մեր ունեցած պարտավորությունը։ Երբ որ ես բանակում ծառայում էի, ինչ որ X պահից իմ մոտ տպավորություն էր ու իրոք տպավորություն չէր, դա արդեն գիտակցում էր։ Սկզբից էր դա տպավորություն, որ ես պարտք ունեմ Հայաստանի Հանրապետության նկատմամբ ու այդ 2 տարով իմ պարտքը տալիս եմ։ Երբ որ ես ծառայեցի, եկա զորացրվեցի, ես հասկացա, որ այո, ես իմ պարտքը կատարել եմ։ Ես հիմա ու ձեզանից յուրաքանչյուրը այս պահին մեծ պարտք ունի Հայաստանի Հանրապետության առաջ։ Կատարեք ձեր պարտքը։ Թողեք մի կողմ բոլոր անձնական ամբիցիաները, պետքա բոլորով առանց մի րոպե մտածելու դուրս գալ ու անել հնարավոր ամեն ինչ, ես չեմ ասում գնացեք միացեք Բարգավաճ Հայաստանին, ես չեմ ասում գնացեք միացեք Պողոսներին, Պետրոսներին, խնդիրը դրանում չի։ Խնդիրը նրանում է, որ մեզանից յուրաքանչյուրը ունի պարտք Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Սա նման է Վազգեն Սարգսյանի մահապարտների մարտակոչին։ Այս իրավիճակը դրան է նման։ Մեզ պետք են այդպես նվիրյալ մարդիկ, որոնք կարողանալու են հնարավորից իրենց
ողջ հնարավորությունները դնել Հայաստանի Հանրապետության զարգացման վրա, Հայաստանի Հանրապետության ապագայի համար։ Ու սա բոլորիս խնդիրն է։ Ես կարծում եմ ցանկացած Հայաստանի Հանրապետության քաղաքացի սա իր ներսում պետքա գիտակցի։ Եկել է ժողովուրդ, պետքա ազատվել էս օխլոսից, պետքա պինցետով հանել ու շպրտել Նիկոլ Փաշինյանի իշխանությունը դուրս, որովհետև Նիկոլ Փաշինյանը զավթելով իշխանությունը Հայաստանի Հանրապետությունը վերածել է ամենավատ ու ամենարեգրեսիվ պետության։ Սա էսպես ու վերջում կոչ սիրելի ոստիկաններին։ Ես սա առաջի անգամ եմ ասելու։ Ներողություն եմ խնդրում բոլոր այն ոստիկաններից, ում հետ խոսելիս մենք այս ամեն ինչը խոսել ենք։ Ես հիմա մի քանի բան եմ ուզում հրապարակել։ Տղերք, սիրելի ոստիկաններ, հարգելի սպաներ, բարձր, միջին եւ ցածր։ Վերջի շրջանում մենք իրար հետ երբ խոսում ենք, դուք մեզ ինձ անձամբ ասում եք, երբ է այս սրա վերջ գալու, ախպեր խեղդվում ենք, վերջացրեք դուրս գանք սրանից։ Էսի մեզ արդեն համակարգը փլուզում է։ Մնացած սպաները այլ հատուկ ծառայությունների ու ծառայությունների, որոնք նույն բանն են ասում, տարբեր մեսիջներով տարբեր մարդկանց։ Տղերք դիմացեք, այո, քիչ է մնացել։ Այո, մենք միասին վերացնելու ենք համակարգի վրա նստած դևին։ Այդ դևը չի լինելու, դուք էլ շիզոֆրենիկից, աննորմալից, գժից հրամաններ չեք ստանալու, բայց դուք ունեք մի շատ կարևոր բան հիմա անելու։ Հիշեք մի շատ կարևոր բան։ Այն ինչ որ անում եք այսօր, հիշվելու է վաղը։ Հիշեք 2018 թվականը, երբ որ ձեզ Սերժ Սարգսյանի կողմից չեղավ ապօրինի հրաման կատարելու այն, ինչ որ հիմա ձեզ հրամայում են անել։ Բերման ենթարկելուց ձեր ընկերներին, ձեր երկրի մասին մտածող ժողովրդին բռնություն մի կիրառեք, տղերք։ Տղերք, դուք ունեք անելիք, ձեր անելիքը Հայաստանի Հանրապետության սահմանադրությանն ու օրենքներին ծառայելն է։ Տալիս են հրաման բերման ենթարկելու, բերման ենթարկեք հնարավորինս մարդկանց նորմալ ձևով, մի խախտեք օրենքներ, այն ոստիկանները, որոնք որ կլինեն սրիկա ու այս տականքի հրամանները կատարելուց մի բան էլ իրանք կավելացնեն, որ վաղը մյուս օրը ստանան կրեդիտներ, խոստանում եմ, այդ ոստիկանները վաղը մյուս օրը Հայաստանի Հանրապետության ամոթի պատի վրա գրված անուններ են ունենալու։ Այդ ոստիկանների ընտանիքները գետինն են մտնելու, որ իրանց պապան, իրանց աղբերը, իրանց որդին ծառայելա այդ այնց տականքի ու մարդու թև ջարդելով բռնել տարելա։ Որևէ քաղաքացի ձեզ չի բան անելու, որևէ քաղաքացի չի դիմադրելու, ժողովուրդ ջան, որևէ մեկը ձեզ, որ ես անձամբ որևէ ոստիկանի չեմ դիմադրելու, բերման ենթարկելու ցանկում, որտեղից ուզում եք, ես պատրաստ եմ լինելու ձեր հետ կամ։ Ասում ա ձեզ փռեք ասֆալտին, հարց չկա, փռեք ասֆալտին, ինչ ուզում եք արեք, բայց հավելյալ կոպտություն, օրենքի խախտում, լկտի պահվածք, հայհոյանք, առավել եւս հայհոյանք։ Ձեր կողմից եղավ այս ընթացքում, մենք բոլորս վաղը մյուս օր իրար դեմքի ենք նայելու։ Ես ինձ նախորդ անգամ բերման ենթարկող տղերքին խոսք եմ տվել։ Մինչև ես էլ չեմ ասել։ Ասել եմ տղերք, որ ասում եք ձերն ես խեք ջարդում, չեք ամաչում, արա բերանս խի եք փագում։ Ասում են որտեվ դիմադրություն ես ցույց տվել։ Ես այդ տղերքին այդ մասկեքով տղերքին խոստացել եմ, որ տղերք վաղը մյուս օրը մենք ուրիշ պայմաններում շփվելու ենք իրար հետ, անպայման շփվելու ենք իրար հետ։ Ես ձեզ խոսք եմ տալիս, ես ձեզ ձեռնաշղթաներ եմ հագցնելու ու դուք պիտի դիմադրություն ցույց տաք։ Տենամ կարաք ձեռնաշղթայով դիմադրություն ցույց տաք։ Հիմա նույնը կրկնում եմ այն մնացածին։ Բոլոր ոստիկաններին, սկսած ոստիկանապետից իդեպից չի հետաքրքրում ինքը Նիկոլի ընկերն է, թե չէ։ Ես վստահ չեմ, որ Նիկոլի ընկերը լինել նշանակում է անել վատ բաներ, չնայած հակառակը դեռ ապացուցված չի։ Ուրեմն պահում եք ձեզ այնպես, որ Հայաստանի Հանրապետությունը չտուժի դրանից։ Բերման եք ենթարկում, ենթարկեք։ Նարուշկա եք դնում դրսում, արդեն մեր վրա, արդեն ծիծաղելի, արդեն չգիտեմ ինչ ասեմ։ Հա այդքան բացահայտ բաներ եւ այլն եւ այլն։ Լավ եք անում, արեք։ Ես կողմնակից եմ ձեր արածներին, ապրեք, ես դեմ չեմ, բայց սիրելի ընկերներ, սիրելի եղբայրներ, պահեք ձեզ սպային արժանավայել։ Բախումները թույլ չտվողը դուք եք։ Այս կողմից որևէ մեկը բախում թույլ չի տալու, որևէ մեկը չի գնալու բախման։ Ձեզանից շատ բան է կախված, պարոնայք սպաներ, պարոնայք սեփական ուսադիրները հարգող Հայաստանի Հանրապետության պատվելի սպաներ, ոստիկանության եւ ոչ միայն ԱԱՑ-ի ու մնացած տեղերի։ Տղերք, վստահեցնում եմ, քիչ է մնացել։ Ձեզանից գնում է ծառայել Հայաստանի Հանրապետության օրենքին, ոչ թե ծառայել Նիկոլի ու Աննայի ընտանիքապետությանը, ոչ թե ծառայել երկաթի, բրիլյանտի, սիգարետի, տախտակի բիզնես անողների ընտանիքին։ Այսքանը շնորհակալություն
բոլորիցդ դիտելու համար, նաև հուսով եմ, որ ամեն ինչ կլինի հնարավորինս դրական տրամաբանության մեջ եւ մենք կունենանք այն, ինչ որ բոլորս ուզում ենք։ Այո, Հայաստանի Հանրապետությունը այլևս չի լինելու այսպիսին։ Այդ never again, որ ասում էինք, հա, ցեղասպանության մասին, մենք պետք է ասենք այստեղ, never again, երբեք այլևս չի կարելի իշխանությունը տալ այս օխլոսին, չի կարելի իշխանությունը տալ այս թալանչիներին, որոնք եկել են ու ընտանիքով թալանում են Հայաստանի Հանրապետությունը։ Այսքանը, ու մի բան էլ վերջում, շատ պարտադիր, վենդետա լինելու է։ Ու թող ոչ մեկ չմտածի, որ լինելու է վենդետա, ով արժանացել է վենդետայի, ստանալու է վենդետա։ Չարժանանայիք, չստանայիք։ Վենդետա լինելու է, ու ոչ ոք չի մոռացվում, ու ոչինչ չի մոռացվում։ Լավ եղեք, սիրելի հայրենակիցներ, չգիտեմ երբ ինձ կբռնեն, բայց ամենայն դեպս, եթե բռնեն էլ իմացեք, ես ավելի ուժեղ եմ լինելու այն ժամանակ, քան երբեք։ Շնորհակալություն ուշադրության համար, լավ եղեք։